Միանգամից ասեմ, որ Արցախի հետ կապված հարցի այսօրվա հիմնական լուծման ուղին դա Արցախի ժողովրդի իրավունքի հետ վերադարձի ամրագրումն է միջազգային հարթակներում։ Այդ քայլը հնարավորություն կտա, որպեսզի Արցախի ժողովրդի իրավունքները պաշտպանվեն, բայց միևնույն ժամանակ ես նաև կարող եմ ասել հետևյալը, որ Արցախի իրավիճակի գնահատումը կարելի է իրականացնել 3 հանգամանքներով։ Հակամարտությունը Արցախի հետ կապված հարցում չի ավարտվել, Ադրբեջանը իր հանցագործ պահվածքով ավելի է խորացրել եւ Ադրբեջանը միջազգային հարթակներում դրա համար պետք է պատասխան տա եւ ցավոք սրտի Հայաստանի Հանրապետության իշխանությունների կրավորական պահվածքի շնորհիվ միջազգային հարթակներում այսօրվա Ադրբեջանի պատասխանատվության հարցը չի արծարծում։ Երկրորդը Արցախի սուբյեկտայնության պահպանման խնդիրը, նրա իշխանությունների գործունեությունը, նրա հասարակական քաղաքական հարթակի գործունեությունը պետք է ապահովվի Հայաստանի Հանրապետությունում։ Ցավոք սրտի նաև Հայաստանի Հանրապետության իշխանությունները դրա հնարավորությունը ընդհանուր առմամբ կարելի է ասել, որ բացառել են եւ այստեղ բարոյական խնդիր է, որտեղ պետք է Արցախի ժողովուրդը իր սուբյեկտանության պահպանման ուղղությամբ աշխատանք տանի, եթե ոչ մայր հայրենիքում, ուրիշ որտեղ, մայր հայրենիքի իշխանությունները թույլ չեն տալիս դա։ Եվ երրորդը, եթե հակամարտությունը ավարտված չէ եւ նաեւ Արցախի սուբյեկտայնությունը պետք է պահպանվի, Արցախի ժողովրդի ուրեմն իրավունքների ուղղությամբ համապատասխան աշխատանքներ պետք է տարվեն, դա նշանակում է, որ բանակցությունները գործող կամ նաև այլ ֆորմատով պետք է շարունակվեն։ Ցավոք սրտի նաև գործող ֆորմատը Հայաստանի Հանրապետության իշխանությունների եւ Ադրբեջանի իշխանությունների պայմանավորվածության համաձայն Մինսկի համանախագահությունը վերացվեց։ Այստեղ էլ մենք խնդիր ունենք։ Եվ ավարտելով այս հարցի խնդիրը, առաջին ամենակարևոր քայլը, նորից եմ նշում, Արցախի ժողովրդի հետ վերադարձի իրավունքի միջազգային ամրագրումն է։ Ինչ վերաբերում է միասնական քայլերին։ Գիտեք, նախորդ ժամանակահատվածի միասնության վառ օրինակ է, որովհետև միասնության շնորհիվ է, որ մենք ունեցել ենք հաջողություններ։ Միասնության վառ օրինակ է Արցախի եւ Շիրակի մարզի, Արցախի եւ Գյումրու միասնական քայլերը։ Երբ որ Արցախում պատերազմ էր, գյումրեցիները երկրաշարժից հետո փլատակների տակ թողնելով իրենց հարազատներին ջոկատ կազմած պատերազմի դաշտում էին Արցախում։ Եվ երբ որ Արցախում պատերազմ էր, Արցախից աշխատանքային ջոկատներ կազմած, թողած պատերազմի հետ թոհ ու բոհը օգնում էին վերականգնելու ուրեմն ավերիչ երկրաշարժի հետևանքները։